օրոքման աշխատանքներ չէր իրականացվել։ Արդեն ծածկում աշխվել էր, փոսային օրոքումները շատ էին, ամբողջական քանի կիլոմետր 17-2 կիլոմետր։ Այն երկուսից մինչև այդ Շիկաղով հատված, որը այն հատվածից արդեն նախնածողի համար է նախագծում ենք, դեպի նախնածող ճանապարհ երկրորդ շատ լավ ճանապարհ։ Այո, միջակայք բայց ուզում եմ որ գալուց տեսնեմ բարացիով դա ստրեցիք տեսնեմ։ Տենց այդ քան չէ, ուշ գրեցի։ Այդ բանն էլ պետք է դուրսա, չէ, չէ, սա մեկնստեղ է։ Էստեղ է։ Էստեղ։ Մեխանի հատած այն, մեխանի հատած դեմ հետ։ Միապել է սա ճանապարհը մտածելու նոր դարձ։ Էս ոնց է կոչվում այս հատվածը։ Ես առաջին կիլոմետրն է այս։ Հիմա սա երբ են կարելի։ Անցած տարի դեկտեմբերին է հաճախել։ Անցած տարի է կարելի։ Անտեղից որտեղից։ Այս որ գալիս եք մաշտած ծածկել, միանգամից ծածկել լավացավ։